Գործընկերն է։ Իմպերիա խանութ-սրահն առաջարկում է հյուրասենյակի, ննջասենյակի, խոհանոցի և ցանկացած միջավայրի կահույք և տեղական և արտասահմանյան արտադրողից։ Մեզ մոտ գործում են մշտական զեղչեր, ընդունվում են նաև պատվերներ։ Իմպերիա, գնի և որակի համադրություն։ Քաղաք Վանաձոր Երևանյան խճուղի 111 կոտորակ 6 Գլոյրա կարի ֆաբրիկայի հարևանությամբ։ Դավ շին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները, ջերուցման համակարգեր, միծենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, եռաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույրներ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18,000 դրամից։ Մետաղական և ալյումինե նորաոճ բազրիկներ, ցինկապատ և գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ և խողովակներ, ջրի և կոյուղու պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ և սալիկներ, որոնք առկա են և հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի և լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի և փայտի, ձգվող և ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում։ Եվրոպատուհանների և եվրոդռների 100,000 և ավելի պատվերի դեպքում կստանաք բարդ փական կամ հակամիջհատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է։ Գործում է կանխիկ, քարտային և ապառիկ գնման տարբերակներ։ Դավ շին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հաղորդման գործընկերն է։ Մարիա Բյութի սալոն, բազելի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաշ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Բյութի սալոնում գործում է նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր բազում թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Բյութի սալոն, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա, ասեղային և լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Ասում ենք բարի երեկո բոլորներն, ովքեր դիտում են Ֆորտունա հեռուստաընկերություն, սա բաց սենյակն է, բոլորիդ մաղթում ենք խաղաղ եւ հետաքրքիր երեկո։ Ես գիտեմ, որ դուք մեզ կարոտել եք, մենք էլ ձեզ ենք շատ կարոտել։ Բայց նաեւ ներկայանում ենք հրաշալի, աննախադեպ, գեղեցիկ նորությամբ։ Կարող եք 10 անգամից գուշակել, թե ինչ նորությամբ։ Ես կարող եմ ասել մի անգամից։ Այո։ Հարգելի հեռուստադիտողներ, այլևս Ֆորտունա հեռուստաընկերություն փոխել է իր հասցեն, իհարկե հին ձեր շատ սիրելի Ֆորտունան այլևս գտնվում է նոր հասցեում։ Մենք տեղափոխվել ենք եւ այսօր հետ Ֆորտունա հեռուստաընկերության եթերը հեռարձակվում է այս հասցեից, որն է Աղայան 81 կոտորակ 1, նույն ինքը դիմաց թաղամաս։ Այո, դիմաց գրվածի կողքն ենք անմիջապես եկել, որ դիմացից նայենք լոռուն Հայաստանին առհասարակ։ Ողջունում ենք Աշխարհասփյուռ մեր հայությանն ու ասում բարով եք եկել բաց սենյակը դիտելու, նաև ողջուներ ուղարկում բոլորին, ովքեր Հայաստանում են դիտում։ Մենք ասում ենք հրաշալի երգ ենք այս բանին լսելու, իմ սիրելի երգերից մեկը։ Մենք տեղափոխվեցինք, բայց ես չտեղափոխվեցի, էլի ոնց։ Դենց ելինես։ Հիմա երաշտական բարև։
ճառնական հայ բառն է հաղթական Առավոտ կելնեք սարը կկանչի սուրնի խաղը թող աշխարհը բռնի բարը Yarxuşlar Nerների մեջ կա պայքար, քարի մեջ երկու բար, ձեռքերի մեջ ճառնական, հայ բառն է հաղթական, մշահու սասնա բարը մեր, հետեղեք ձեռքերը վեր, եզարգեք դողան սրտեր, ես ղուրբան զենքի ընկեր, առավոտ կելնենք սարը, կկանչի սուրնի խաղը, թող աշխարհը բռնի բարը, Yarxuşlar Հեշտամին փախչի վարուվեր, ես ուրբան զենքի ընկեր, առավոտ կելնենք սարը, կկանչի զորնի խաղը, թող աշխարհը բռնի բարը, Yarxuşlar Զորնի խաղը, թող աշխարհը բռնի բարը, Yarxuşlar Մենք վերադարձանք տաղավար եւ շարունակում ենք մեր հրաշալի եթերը սիրելի հեռուստադիտողներ եւ այժմ պետք է նաեւ ներկայացնենք մեր շատ սիրելի գործընկերներին։ Հաղորդման գործընկերն է Davshin շինարարական կազմակերպությունը, կարող եք ձեռք բերել ձեր տան համար նախատեսված ցանկացած շինարարական գործիքներ։ Davshin վերանորոգիչ քո բնակարանը մեր օգնությամբ մատչելի գներով հասցեն Աղայան 48 կոտորակ բեկունցը մոտեցանք էլի։ Այո։ Հարգելի գործընկերներ, հաղորդման գործընկերն է նաեւ Իմպերիա կահույքի սիրահը, որը գտնվում է Երևանյան խճուղի 111 կոտորակ 6 հասցեում եւ առաջարկում է ինչպես տեղական, այնպես էլ արտասահմանյան ներկրողից կահույքի լայն ու շքեղ դասականի 033 3460 033 33 60 35 60 Իմպերիա գնի եւ որակի հարմարավետություն։ Հաղորդումը սպասարկում է Նունե Վարդանյան դիմահարդարման ուսուցման եւ բուժական կենտրոնը, հասցեն Տիգրան մեծ 39 կոտորակ 1 եւ Մարիա Բյութի սալոնը Համբարձումյան 17 կոտորակ 2 հասցեում է գտնվում։ Ասում ենք ձեր շնորհակալություն, որ մեզ դիտում եք բոլոր բջջային օպերատորների միջոցով, դա է Ucom, Team Telecom եւ Ovio։ Բոլոր բջջային օպերատորների օգնությամբ եւ հասանելիությամբ Հայաստանից ցանկացած կետում կարող եք դիտել Ֆորտունա ու նաեւ Բացենյակ։ Այո։ Մենք ասում ենք բարև ձեզ եւս մեկ անգամ, եթե նոր միացաք, այս պայն լսում ենք դիտում ենք մեր գործընկերների հոլովակները, հետո լսում ենք երաժշտություն, վերադառնում ենք հյուրասրահում ու խոսում ենք շատ կարևոր մի ծրագրի մասին։ Ես խոստանում եմ, որ այստեղ չեմ լինի, այլ կլինեմ այնտեղ։ Այո։ Որ հյուրերին ընդունելու ենք։ Դրա համար պետք է երաժշտություն լսել, որ կարողանաս հասցնել։ Այո։
Հաղորդման գործընկերն է։ Իմպերիա խանութ-սրահն առաջարկում է հյուրասենյակի, ննջասենյակի, խոհանոցի եւ ցանկացած միջավայրի կահույք եւ տեղական եւ արտասահմանյան արտադրողից։ Մեզ մոտ գործում են մշտական զեղչեր, ընդունվում են նաեւ պատվերներ։ Իմպերիա, գնի եւ որակի համադրություն։ Քաղաք Վանաձոր Երևանյան խճուղի 111 կոտորակ 6 Գլոյրա կարի ֆաբրիկայի հարևանությամբ։ Հաղորդման գործընկերն է։ Դավշին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները, ջերուցման համակարգեր, միծենյակային, դրսի, մետաղապլաստե եւ ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով եւ փականներով, երկշերտ, եռաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույրներ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների եւ ֆիրմաների, սկսած 18000 դրամից։ Մետաղական եւ ալյումինե նորաոճ բազրիկներ, ցինկապատ եւ գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ եւ խողովակներ, ջրի եւ կոյուղու պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ եւ սալիկներ, որոնք առկա են եւ հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի եւ լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի եւ փայտի, ձգվող եւ ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում։ Եվրոպատուհանների եւ եվրոդռների 100,000 եւ ավելի պատվերի դեպքում կստանաք բարդ փական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է։ Գործում է կանխիկ, քարտային եւ ապառիկ գնման տարբերակներ։ Դավշին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հաղորդման գործընկերն է։ Մարիա Բյութի սալոն, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաշ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Բյութի սալոնում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակներ կու, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Բյութի սալոն, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Բարձր ծառայ Միտսիմե Հակոբյան ձեզ համար։ Գնացիր դու իմ մոտից ու էլ լուր չկա, տեսնես իմ անուշարամ մի օր ետ կգա, գնացիր դու իմ մոտից ու էլ լուր չկա, տեսնես իմ արևը ետ կգա, պատուհանս բաց եմ արել նայում եմ չգաս, զույգ աչքերս թաց եմ արել վախենամ չգաս, արի բաչիր թուշս ինձ ասա անուշս, սեր դուր չմնենամ սիրո
գտնվում են Ֆորտունա հեռուստաընկերության հետ, սա պատսենյակն է, ողջունում ենք աշխարհասփյուր մեր հայությանը եւ բոլորն ant ովքեր մեր հաղորդումը դիտում են ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանի սահմաններից դուրս, ինչպես ասում են, լորից ուղարկում ենք ամենատար ու ամենալորեցիերը բարևները։ Եվ իհարկե մեր նոր հասցեի առաջին հյուրերին պետք է ներկայացնենք, բայց մինչ այդ նախաբան փոքրիկ երեստատիտողներ հանուն կրթության համընդհանուր քարոզարշավը կրթության ոլորտում քաղաքացիական հասարակությունը ներկայացնող խոշորագույն կազմակերպություններից է, որին անդամակցում են բոլոր տարածաշրջանների շուրջ 120 երկրներ, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետությունը 2003 թվականից եւ միջազգային կազմակերպություններ։ Կազմակերպությունը հիմնադրվել է 1999 թվականին եւ համարվում է կրթության իրավունքների պաշտպանության ամենամեծ միջազգային ցանցերից մեկը։ Եվ այժմ մենք ընկալել ենք մեր շատ սիրելի հյուրերով ներկայացնում ենք հանուն կրթության համընդհանուր քարոզարշավի հայաստանյան դաշինքի համակարգող Գևորգ Մանուկյանն է մեր տաղավարում եւ Մունք տեխնոլոգիա, ինչպես նաեւ հանուն կրթության համակարգող համընդհանուր քարոզարշավի Արցախի դաշինքի ներկայացուցիչ Հասմիկ Շահնազարյանը։ Ինչպես եք, առաջին հարցը որ ուզում եմ տալ։ Լավ ենք, շնորհակալություն հյուրընկալության համար, շատ հաճելի է այս միջավայրը։ Դե ողջ խերով լինի, ինչպես ասում։ Այո։ Չի կարող խերով չլինել։ Մենք ուստար ենք պարոն Մանուկյան։ Հասմիկ ջան, դու ինչպես ես։ Շատ լավ եմ, շնորհակալություն, շատ պարտավորված եմ եւ շատ հաճելի է հենց առաջին եթերը մեզ հյուրընկալել ձեր նոր տաղավարում։ Սիրո։ Հիմա մեր հերթատողների մոտ կարծում հարց առաջացավ, ախր նույն տաղավարն է, ինչու են ասում, չէ, ինչու են ասում նոր տաղավարում, այո մենք հին ու նոր հասցեով ենք այլևս ներկայանում, այսօր Ֆորտունա հեռուստաընկերությունը գործում է դիմաց թաղամասում, աղան 81 հասցեում։ Ինչ հերթատողների նաև մյուս հարցը, որ ես մեջ առաջանում է սպային եւ Մունք տեխնոլոգիայի աշխատակից, ասում են երևի Արցախից է այս մեր աղջիկը։ Միանշանակ։ Բայց նա թակագծերը բացին կապ ունենք։ Ես Մունք տեխնոդպրոցի նախկին ուսանողներից եմ, երբ Մունք տեխնոդպրոցը բացվեց Վանաձորում, իր մասնաճյուղը բացվեց Վանաձորում, ես իրենց ուսանողը դարձա ու հետո արդեն աշխատանքի առաջարկ ստացա եւ հիմա Մունք տեխնոդպրոցի դասընթացավարն եմ։ Հրաշալի է։ Մենք անպայման դեռ կխոսենք, բայց գանք սկզբից։ Հանուն կրթության համընդհանուր քարոզարշավի Երևանյան նստաշրջանից սկսենք, հա, մեր զրույցը, որքանով որ իմ տեղեկատվությունը հասանելի է նոյեմբերին կայացավ այս նստաշրջանը։ Ինչ ուղղություններ մշակվեց, պարոն Մանուկյան, որ մինչև այսօր այդ ուղղություններով քայլում եք եւ ինչ տվեց այն հայաստանյան թևին, հայաստանյան դաշինքին։ Շնորհակալություն, դա եզակի իրադարձություն էր, որ աշխարհի ամենամեծ կառույցը քաղաքասարակության կրթության ոլորտի ամենամեծ կառույցի կառավարման խորհուրդը, տնօրենների խորհուրդը իր հերթական նստաշրջանը անցկացրեց Երևանում։ Եզակի բաներ իրոք եւ մեզ համար մեծ պատասխանատվություն էր դրա կազմակերպելը, հյուրընկալելը այդ հյուրերին, որոնք ներկայացնում էին աշխարհի բոլոր տարածաշրջանները, աֆրիկյան, լատինոամերիկյան, եվրոպական, հյուսիսամերիկյան, ասիական, խաղաղօվկիանոսի եւ այդ բոլոր տարածաշրջաններից այդ համապատասխան ղեկավարները հյուրընկալվեցին Երևանում 3 օր աշխատանքային ռեժիմով բազմաթիվ հարցեր քննարկվեցին, այդ թվում քննարկվեց նաև այս տարվա գործողությունների շաբաթը։ Ամեն տարի կազմակերպության հիմնական գործողությունների ծրագրերից մեկը հանուն կրթության գործողությունների շաբաթ է, ամեն տարի տարբեր թեմաներ են։ Այս տարվա թեման կրթությունը արտակարգ իրավիճակներում, դա է շատ կարևոր թեմա է եւ մենք արդեն Հասմիկի հետ միասին, Արցախի դաշինքի հետ միասին եւ այս ծրագիրը միասին ենք մշակել եւ միասին իրականացնում ենք եւ առաջի մեր կլոսեղան քննարկումը եղավ հենց սահմանամերձ Տավուշի մարզի ներքին Կարմիր աղբյուր գյուղում մի եւ հրաշալի շատ արդյունավետ
քննարկում էր եւ անչափ հուզիչ, ուղղակի չգիտեմ, պատմելու չէ, էլի։ Եվ երկրորդը անցկացրեցինք Վանաձորում։ Եվ եւս 3 մեզ կլոր սեղաններ են սպասում Սյունիքում, Դավիթ Բեկյուղ են գնալու, նույնպես սահմանամերձ է, Հրազդան են գնալու, մեծ տվյալներով ամենաշատ առավել Արցախից բռնագաղթված մեր հայրենակիցները առավել շատ Կոտայքի մարզում են, հա, եւ եզրափակիչը կանենք Երևանում։ Կրթություն նշեցիք արտակարգ իրավիճակներում։ Այո։ Որքանով եք պատկերացնում դա ընթացակարգով, այսինքն Աստված միանացած նա իրավիճակի մեջ են ստացվում եւ ինչպես պետք է կրթվել ընթացքում այդ ժամանակահատվածում։ Ինչ է առաջարկում, հա, այս համատեքստում, որ չտուժի արտակարգ իրավիճակների ժամանակ հենց կրթությունը եւ ինչ է ասում ծրագիրը։ Ծրագիրը կազմակերպիչների գաղափարն է, որ կրթությունը դա կյանքեր փրկող մի ամենակարևոր միջոցն է եւ կրթությունը չպիտի ընդհատվի ընդհանրապես նույնիսկ արտակարգ ուզում է երկրաշարժ լինի, ուզում է թագավարակ COVID-19 լինի, ուզում է պատերազմ լինի եւ միջազգային գործող օրենսդրությունը պարտավորեցնում է բոլոր պետություններին, անխտիր բոլորին, պարտավորեցնում է պահանջում է, որ ոչ մի կրակոտ չպիտի լինի կրթական հաստատությունների վրա, ոչ մի ոտնձգություն ուսուցիչների, երեխաների, աշակերտների վրա չպիտի լինի, կրթությունը պիտի շարունակվի։ Բայց իհարկե մենք գիտենք այսօրվա իրավիճակում, այսօրվա աշխարհում ինչ է կատարվում, ինչ հանցագործ ռեժիմներ են այսօր հենց մեր հարևան պետությունների գլուխ կանգնած եւ ամբողջ աշխարհում երկու օր առաջ տեսանք եւս մեկ պատերազմը սկսվեց Հնդկաստան, Պարսկաստան։ Հասմիկ ջան, արցախցիների ներգրավվածությունը քարոզարշավի որքան բան ներգրավված։ Սկզբում, երբ Տավուշի մարզի սահմանամերձ ներքին Կարմիր աղբյուրի միջնակարգ դպրոց էին գնացել, իսկ սկզբանե մեր կլոր սեղան քննարկումների նպատակն էր նաև արցախցիների օրինակներով փորձով կիսվելը եւ դա հանրայնացնելը, ինչպես նաեւ միջազգայնացնելը ու ներքին Կարմիր աղբյուրի միջնակարգ դպրոցում 2 Արցախից բռնի տեղահանված աղջիկներ կային, ովքեր իրենց փորձով էին կիսվում, այնտեղ իրենց դժվարություններով էին կիսվում, որ երբ պատերազմի շրջանն է եղել, իրենք թողել են իրենց դպրոցը եւ հեռացել, ինչքան դժվար էր ներգրավելը Հայաստանի դպրոցներում, քանի որ արդեն ուսումնական ծրագրից հետ էին մնացել, ինչպես նաեւ այնտեղ բացի դպրոցներ հաճախելը հիմնական կրթություն ստանալու համար, մի աղջիկ ասեց, որ իր դասագրքերով լիպայուսակն է վերցրել, առաջին բանը, որ Արցախից իրենց տնից դուրս են եկել, ինչը շատ հուզիչ էր, ինչպես նաև մեր Վանաձորի կլոր սեղան քննարկմանը ներկայացավ Մունք տեխնոդպրոցի աշխատակից նախկին ուսանող Սվետլանա Մանասյանը, ով հիմա զբաղվում է Մունքի դրամաշնորհային ծրագրով, դրա ղեկավարն է, կիսվեց նաև իր փորձով, թե որպես ուսանող համալսարանում, դպրոցում, ինչպես նաև Մունք տեխնոդպրոցի դասերը կազմակերպելու ընթացքում արցախցիների փորձի մասին։ Հետաքրքիր է, այդ տպավորությունները, որ հավաքում եք, ինչ են տալիս դրանք եւ որքանով են օգնում ծրագրի ընթացքում էլ ավելի շատ խոսել հաջողություններից։ Պարոն Մանուկյանների, ես հարցի նաև դուք եք պատասխան տակ։ Տպավորությունները չափազանց շատ են ու բազմաթիվ խոհեր են առաջացնում, բազմաթիվ նոր ծրագրերի ծնունդ են տալիս։ Իդեպ ասեմ Վանաձորի կլոր սեղանից հետո մենք հրավիրել էինք նաև մարզային գրադարանի տնօրենին, իրենց աշխատակիցը պատմել էր, մասնակցեց, պատմել էր տնօրենին եւ մենք հենց երեք քննարկում էինք իրենց հետ, իրենք
շատ կարևորելով այս ծրագիրը առաջարկեցին, որ Վանաձորում երկրորդ կլոր սեղան քննարկումներ անենք հրավիրելով նոր ուսուցիչների, որովհետև իրապես յուրաքանչյուր ուսուցիչ կարիք ունի սովորելու այս հնարավորությունները, սովորելու, որ Աստված մի առասցե, ասենք արտակարգ իրավիճակների դեպքում կարողանան շարունակել դա։ Գիտեք, ես մեր այդ խորհրդի քննարկումների ժամանակ նույնպես շատ հաճախ բարձրացնում եմ ընդհանուր այդ գլոբալ ֆորումների ժամանակ մի տեսակ պարադոքսալ է հնչում, գիտեք, որ պատերազմի ժամանակ կրթության մասին ասենք, երբ որ աշակերտները ուսուցիչը դասով են զբաղված, բայց ռմբակոծում են, որպեսզի այդ ուսուցման կրթական պրոցեսը, այդ ընթացքը արդյունավետ լինի, պետք է մարդը կարողանա կենտրոնանալ, պետք է միտքը կարողանա կենտրոնանալ, հանգիստ խաղաղ վիճակում պետք է լինի։ Իհարկե կարող են ինչ-որ մի բան անել, բայց դա չի կարող լիարժեք կրթություն լինել։ Եվ դրա համար ես մի քիչ ընդհանրապես առավելապաշտ եմ, մաքսիմալիստ եմ, ու ես առավել շեշտ դնում եմ, որ պետք է մեր կազմակերպությունը հանուն կրթության համընդհանուր քարոզարշավը շեշտադրի միջազգային իրավունքի նորմերի պահպանությունը եւ առաջերտին միջազգային մարդասիրական իրավունքի պաշտպանությունը, նորմերի պաշտպանությունը եւ խստորեն պիտի պատժվեն պատերազմի հանցագործները, նրանք ովքեր որ պատերազմի հրձիկներ են եւ նրանք ովքեր որ զենքեր են արտադրում, այսինքն պիտի հիմքից սկզբնապատճառը պիտի վերացվի եւ մենք պիտի ոչ թե պատրաստվենք, որ պատերազմ լինի կամ ինչ-որ արտակարգ բան լինի, այդ ժամանակ երեխաներին այդպես մի կարճ ժամանակ կրճատված դասեր անենք։ Իհարկե, դե եթե այդ վիճակում ես պիտի անես, դա պետք է, բայց մենք պիտի հիմքից խնդիրը լուծենք։ Մենք պիտի այնպես անենք, որ արտակարգ իրավիճակ չլինի եւ պատժվեն նրանք, ովքեր կրթությունը խաթարում են, կրթական process-ը խաթարում են աշխարհում։ Մենք դրա այդ ուղղությամբ պիտի աշխատենք։ Հանձնաժողովը այդ ուղղությամբ աշխատելու ինչ գործիքակազմ ունի եւ արդյոք իրավասու է, որովհետեւ մենք օրինակով խոսեմ, հա, ընդամենը մի քանի ամիսներ առաջ մեր հեռուստաընկերությունում մի աշխատակից ունեինք, ով երբ ընդունվել էր համալսարան, COVID-ն էր սկսվել, դասերը կիսատ մնաց, Արցախում էր, նա Ստեփանակերտում էր ապրում, այնուհետ պատերազմը դարձյալ նորից դասապրոցեսի խախտում եւ նա ավարտվում է համալսարանը Երևանում տարբեր խնդիրներով ու խոչընդոտներով եւ ինչպես ինքն էր ասում, ես 4 տարվա մեջ 4 գործիք չկարողացա տիրապետել, որտեղ խաթարվել էր նրա կրթության իրավունքը։ Մենք ինչ գործիքակազմ ենք առաջարկում, ձեր հանձնաժողովը, ձեր ծրագիրը ունի այն լիարժեք գործիքակազմ, որ գոնե հնարավորինս փորձում է հարթել այս խնդիրը։ Դա քաղաքացիական հասարակության կազմակերպություն է։ Այո։ Պետական իշխանական ծրագրեր չունի, բայց շատ մեծ ազդեցություն, շատ մեծ ներգործություն ունի կազմակերպությունը եւ մեծ 7-նյակի, մեծ 20-յակի եւ ՄԱԿ-ի նստաշրջանների, տարբեր ՄԱԿ-ի կառույցների, ՅՈՒՆԵՍԿՕ-ի, ՅՈՒՆԻՍԵՖ-ի միջազգային հանդիպումներում պարտադիր այդ հարցերը ներդրվում են եւ քննարկվում են եւ շատ ուժեղ ճնշում է գործադրվում նրանց վրա։
ճնշում է գործադրվում, որպեսզի չկրճատեն ֆինանսավոր մկրտության, ինչու եմ ասում չկրճատեն, ոչ թե ավելացնեն, որովհետև այս վերջի տարիներին ցավալիորեն ոչ թե ավելացնում են ֆինանսավոր մկրտության, այլ սկսել են կրճատել։ Հենց մեր, ասենք Արցախի դաշինքի հետ մենք եվրոպական եւ հյուսիսամերիկյան խմբակցություն ունենք, դրանք այն երկրներն են, որոնք աշխարհը կառավարում են։ Մեծ յոթնյակի 7-ից 6-ը մեր երկրներն են, իմ գործընկերներն են, որոնց հետ ամիսը մեկ մենք քննարկում ենք այս բոլոր հարցերը, 7-ից 6-ը իրանք են, եւ իրանք բոլորը բողոքում են, որ կրճատվում է։ Շվեյցարական մեր գործընկերոջ վերջի ելույթի ժամանակ ասեց շատ ծանր վիճակում են հայտնվել։ Օրինակ իռլանդական եւ մեծ մասը բոլորի մեծ մասի ֆինանսավորումը նախ հենց կառավարություններից է եւ իրենք կախման մեջ են։ Ու դրա համար շատ դժվար է, պետք է նաեւ ճկուն լինել, որովհետեւ իրանք կարող են ուղղակի փակել իրենց, ինչ որ Շվեյցարիային հիմա սպառնում է։ Այսինքն, տեսեք ինչ է կատարվում աշխարհում։ Շատ այսպես բացասական եւ ցավալի բաներ են կատարվում կրթության, մշակութային ծախսերը աստիճանաբար կրճատվում են, ռազմական ծախսերը մոբիլիզացիան ավելի բարձրացվում, ավելի ուշադրության եւ սա գալիս է մենք գիտենք, մենք քաղաքականությամբ չենք ուզում զբաղվել, բայց մենք գիտենք, քանի որ Ամերիկան ետ է քաշվում Եվրոպայի նկատմամբ իր անվտանգության ապահովելու, իր զորքերի այնտեղ պահելու ծախսերից, իրենք ստիպված ավելացնում են իրենցը եւ դա անում են կրթության հաշվին։ Բայց ձեր հարցի պատասխանելով ասեմ, որ ամեն դեպքում մենք հաջողում ենք եւ գոյություն ունի մի հիմնադրամ GPE Global Partnership for Education այդ համընդհանուր կրթության հիմնադրամ, որը կոչված է հենց կրթության գլոբալ խնդիրները լուծել եւ պետություններին, այսպես մենք ճնշում ենք, այսպես բզում ենք, որ փոխանցեք այդ հիմնադրամին։ Այդ հիմնադրամը մի քանի տարի առաջ Հայաստանի նույնպես փոքր դրամաշնորհ տվեց, փոքր, այսինքն $500,000 էր դա, ավելի պետք է դրանց հետևեր 5 միլիոն անոց դրամաշնորհ, բայց ցավոք սրտի որոշ պատճառներով դա չեղավ։ Հիմնադրամը շատ լուրջ գործունեություն է իրականացնում ամբողջ աշխարհում, միլիարդների բյուջե ունի, միլիարդների եւ այնպես որ այդ գործունեությունը մեզ հաջողվում է։ Շատ լավ։ Ասում եք Արցախյան դաշինքը առանձնարարք ինչ խնդիրների առաջ քաշվում։ Արցախյան դաշինքի հիմնական խնդիրները ու հիմնական նպատակը հենց ճանաչումն է, քանի որ միջազգային տարբեր հարթակներում նրանք իրենց նպատակն է հենց արցախահայության խնդիրները բարձրաձայնելը ու որոշ դեպքերում խնդիրները հենց դրանում է կայանում, քանի որ ավելի մեծ ու հզոր երկրները շատ հաճախ չեն առաջնորդվում արցախահայության շահերով ու Այստեղ հակասություն է, հա, իհարկե հրաշալի հակասություն, որովհետև ամեն դեպքում աշխարհը չի ճանաչում Արցախը որպես առանձին պետություն, բայց այսօր կայացած պետությունների կողքին կարևոր բաղադրիչ է նաև ներկայանում, հա։ Սա ինչ է տալիս ու մունքը ինչպես ծնվեց հենց անունը, դա էլ է հետաքրքիր, որովհետև Արցախյան բարբառից վերցրեց, այսինքն դուք նաև անունով եք ասելիք տալիս, հա։
անունի մասին էլ մի քիչ։ Մունքը հիմնադրվել է Ես կրթական հիմնադրամի կողմից եւ հենց Արցախի բարբառով այո նշանակում է մենք, քանի որ այն հիմնադրվել է 2019 թվականին Արցախում, շատ տրամաբանական է, որ հենց անունն էլ հնարավոր է, որ Արցախի բարբառով լինի ու Ես կրթական հիմնադրամի կողքին այնտեղ առանձին եսն է, մունքը ավելի ներգրաված բոլորս մեկի համար, մեկը բոլորի։ Շատ լավ։ Պարոն Մանուկյան, այս խոսեցին կլոր սեղանների մասին, առհասարակ այս քարոզարշավի շրջանակներում առաջիկա ինչ անելիքներ ունեք եւ կլոր սեղանների գործիքակազմի մասնագիտական ուժի մասին եք ուզում, ովքեր են մասնակցում եւ ովքեր կարող են ներկա լինել ու գիտելիքներ քաղել նաեւ այս կարևոր շաբաթի շրջանակներում։ Հրավիրում են առաջ երթին ուսուցիչները, բարձր դասարանների աշակերտները, հրավիրում են քաղաքասարակության ներկայացուցիչներ, կրթության ոլորտի հիմնականում, ընդհանրապես մտավորականություն, մշակույթի գործիչներ եւ արդյունավետ քննարկումներ են լինում։ Ես կուզենամ հատկապես նշել Արցախի մեր գործընկերների շատ արդյունավետ ներդրումը եւ անցած տարվա մեր գործողությունների շաբաթվան եւ այս տարվան շատ արդյունավետ եւ շատ այսպես բանով լի են իրենք երանդով շատ հայես ուղղակի շատ ուրախ եմ այս համագործակցության համար եւ չեմ կասկածում, որ շատ ավելի արդյունավետ է լինելու, ընդ որում ասեմ, որ Արցախի դաշինքի այնպիսի անդամներ կան, ինչպեսին նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանն է, նախկին մարդու իրավունքների պաշտպան եւ ինքը կարծեմ մարտ ամսվա եվրոպական խմբակցության հանդիպմանը ինքը դաշինքի համակարգող Աշոտ Դավանեսյանի հետ միասին իրենք մասնակցեցին եւ շատ կարեւոր հանդիպում էր այնտեղ մենք միասին եսել էի մասնակցում նախագիծ էինք կազմել Արցախի վերաբերյալ որ հայտարարություն ընդունվի սա մի քայլ էր որպեսզի պիտի էլի շարունակվի մի քայլ էր որ Արցախի խնդիրը անընդհատ բարձրացված պահել, բարձր պահել։ Դա չհաջողվեց, որովհետև եվրոպական երկրները, ամերիկյան այդ քաղաքասարակությունը իրենք բավականաչափ իրազեկված չեն։ Մեր խնդիրը դա է։ Եվ Արցախի դաշինքի առաջնային խնդիրը ես իմ գործընկերներին նույնպես մի քանի անգամ ասել եմ, դա է։ Մենք պարտավոր ենք Արցախի խնդիրը քաղաքասարակության դաշտում անընդհատ բարձրացնել։ Այսօր այդ հնարավորությունը մենք ունենք։ Այսօր Արցախը հավասար, լիարժեք հավասար իրավունքներով այդ դաշտում է, այդ կազմակերպության մեջ է եւ պիտի այդ հարցը բարձրացվի։ Մենք պիտի բարձրացնենք, օրինակ, տեսեք, մի շատ կարևոր բան եղավ, հայտարարություն ընդունվեց ՄԱԿ-ի տնտեսական սոցիալական խորհրդի տնօրենի կողմից հենց ապրիլի 24-ին անցած ամիս հենց այդ օրը առանձին մի հատուկ կոնֆերանս էր եղել ընդունվել էր դա կոչվում էր բան call for action գործողությունների կոչ բռնագաղթվածների հարցերը, խնդիրները լուծելու եւ հատուկ նշվում է երկու էջանոց փաստաթուղթ է դա հատուկ նշվում է նրանց իրավունքը վերադարձի մենք պիտի սա նույնպես օգտագործենք եւ մենք մի քանի օր առաջ դիմել ենք Հայաստանյան ՄԱԿ-ի գրասենյակի փախստականների հարցերով գերագույն հանձնակատարի գրասենյակին եւ
գլոբալ համագործակցությունների գրասենյակին, մենք ուզում ենք, որ Երևանյան եզրափակիչ գլոսեղանը հենց ՄԱԿ-ի գրասենյակում անենք, մենք շատ ենք արել այդտեղ, քանի որ Հասիկը ունի հատուկ խորհրդատվական կարգավիճակ, եւ մենք պետք է դա նույնպես օգտագործենք։ Մենք ընդհանրապես շատ վատ ենք օգտագործում մեր հնարավորությունները, շատ վատ։ Ինքս դժգոհ եմ, ինձանից էլ եմ դժգոհ, իմ գործընկերներից էլ եմ դժգոհ, չնայած ասում եմ, թե ինչքան լավ բաներ ենք անում, բայց առավելագույնն եք։ Բայց մենք պիտի ավելին անենք։ Մենք պարտավոր ենք ավելին անել։ Եվ վստահ եմ, որ կարող ենք անել, որովհետև ունենք Հասմիկի նման եւ գիտեք ինչքան երիտասարդ պես երանդուն աշխատողներ ունենք։ Մենք պիտի ավելին անենք։ Հրաշալի է։ Ցանկանում ենք ձեր գործերին հաջողություն, ինչպես ասում են, եւ պետք է կրթվել միշտ ու անընդհատ, քանի որ մենք այլ տարբերակ կարծում եմ չունենք այս ժամանակաշրջանում մանավանդ։ Միանշանակ չունենք այլ տարբերակ։ Մեզ պատմությունը մեզ դա է սովորեցնում։ Մեր ազգը, մեր ժողովուրդը իր հազարամյակների պատմության ընթացքում կրթությունը միշտ առաջնային է համարել, մենք գիտենք, բազմաթիվ պատմություններ գիտենք։ Շատ լավ, եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան, դրամ Հասմիկ կարող եք գուցե ասելիք հեռուստադիտողներին, գուցե նաև որպես տեղեկատվություն, ինչ կուզեք որպես վերջաբան ասեք, խնդրեմ։ Կրթությունը կյանքեր է փրկում ու կրթությունը արտակարգ իրավիճակներում պաշտպանելու համար մեր կլոր սեղան քննարկումների նպատակն է հենց անհրաժեշտ գործիքակազմի հավաքումը, կազմելը նաև հասարակության մեր կլոր սեղան քննարկումների մասնակիցներից խորհուրդներ, առաջարկներ լսելու եւ ընդունելու, կատարելու նպատակով։ Շատ լավ, Պարոն Մի երկու օր առաջ 8-րդ դպրոցի աշակերտներ էին եկել մեր մարդու իրավունքների գրադարանում պես կարճ հանդիպում ունեցանք քննարկում եւ ես երեխաների հետ 7-րդ դասարան երեխաների հետ խոսելուց մի քանի խորհուրդներ տվեցի, այդ խորհուրդներից մեկն էր, որ Աստվածաշունչ կարդան, նախ գիրք շատ կարդան, բայց զգուշանալ ամեն գիրք չկարդալ, որովհետև այսօր ցավոք սրտի կան գրքեր, որոնք ուղղակի թունավոր են, վտանգավոր են, վնասակար են։ Պետք չի երիտասարդներին ամեն ինչ կարդալ։ Դրա համար երաշխիքը, որ ասենք վերցրեցիր ինչ-որ գիրք կարդաս, դա քեզ կվնասի, թե կօգնի, երաշխիքն է, որ պիտի կարդալ դասականներին, հայ դասականներին առաջերտին, ռուս, օտար երկրյա դասականներին, բայց գրքերի գիրքը Աստվածաշունչն է։ Եվ ես քանի որ դե երեխաներին Աստվածաշունչի կարդալը շատ դժվար բան է, յուրաքանչյուր մարդ չի կարողանում կարդալ, դրա համար հատուկ ձևեր կան, թեմայից շեղվենք։ Ես խորհուրդ տվեցի անպայման առաջինը կարդալ Առակաց գիրքը Աստվածաշնչի։ Առակացը ուղղակի անհրաժեշտ է։ Եվ խորհուրդ կտամ հատկապես երիտասարդներին, ովքեր լսում են, Աստվածաշունչ կարդալ եւ սկսել Առակացից։ Շատ լավ։ Իսկ ես գիտեք ինչ եմ այս բանին եւ զրուցում ենք, մտածում եմ, որ կրթվելը իսկապես կարևոր է, բայց չեմ ուզում, որ մենք ունենանք արտակարգ իրավիճակներ, մենք պատերազմական դրություն լինի, պատերազմներ լինեն, որպեսզի եւ չխաթարվի հա երեխաների կրթությունը, ուսանողների կրթությունը եւ առհասարակ։ Թող լուծումներ գտնենք ուրիշների օրինակներով, հեռավոր տարբերակներով, վերլուծական, բայց ոչ անձնային։ Կարելի է մի խորհուրդ Այո։ Տեսեք, մենք չենք ուզում արտակարգ իրավիճակներ, մենք պատերազմ չենք ուզում։ Մեզ Հասունչի Դավիթը ասում էր, մեր հողը մի եկեք, հեռացեք, բայց որ եթե գաք, իմացեք, որ ձեր դեմ կելնի Սասնա Դավիթ։ Հիմա մենք դրա համար պիտի Դավիթ լինենք, ոչ թե Օհանու Վերգո։
Մենք որպեսզի Դավիթ լինենք, մենք պիտի պատրաստ լինենք։ Մենք պատրաստ լինելու համար ուզում եմ հաջորդ խորհուրդը տալ։ Գնացեք Ոմա, ողջ մնալու արվեստը Վանաձորի։ Այո։ Գնացեք Երևանի մյուս Ազատազեն նման կառույցները գնացեք, սովորեք զենք բռնել, սովորեք վիրավորվելու արտակարգ իրավիճակներում ինչ որ մի վնասվածք ստանալու դեպքում դե ինչ պիտի անել, որ հանկարծ մի շատ չնչին վնասվածքից չմեռնեք։ Ողջ մնաք, որովհետև մեր ազգը առանց էլ փոքր է, քիչ է։ Այո։ Այստեղ էլ է կրթվել պետք։ Այո, փակերտություն է պետք։ Այո, շնորհակալ ենք, հետաքրքիր, կարևոր ասելիքով այստեղ լինելու, հաջողություններ ենք մաղթում եւ թող այս տարվա այս քարոզարշավը եւս իր պտուղները տա ու միայն դրական արձագանքով։ Այո, եւ Աստված թող օրհնի ձեր կազմակերպությունը, ձեր հեռուստաալիքը, որպեսզի շատ առավել օգտակար, առավել ազգանպաստ հաղորդաշարեր, հաղորդումներ վարեք։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալություն։ Մենք հաջողություն։ Իսկ մեր տաղավարում սիրելի հեռուստադիտողներ, հանուն կրթության համընդհանուր քարոզարշավի Հայաստանյան դաշինքի համակարգող Գևորգ Մանուկյանն է եւ Մունք տեխնոդպրոցի աշխատակից, ինչպես նաեւ հանուն կրթության համընդհանուր քարոզարշավի Արցախի դաշինքի ներկայացուցիչ Հասմիկ Շահնազարյանը։ Շնորհակալեք տել ֆորտունա, կհանդիպենք քիչ անց։ Մնացեք ձեզ հետ։ Մնացեք մեզ հետ։ Այո։
Bease, ինչ ես ուզում դու ինձանա Ասամս կինա, ասամս մնա Bease, ինչ ես ուզում դու ինձանա Ասամս կինա, ասամս մնա Bease, ինչ ես ուզում դու ինձանա Օզում քեզ օզի Օզումս եկոզ է Նայ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, մեր հաղորդումը արդեն մոտենում է ավարտին, լավ երգ է, հիշում էի իմ բանը 5-րդ հարսանիքը, այդ դրա մեջի երգը։ Քո չէ։ Այն հարսանիքներ, որոնք դու ես անցկացնում։ Ինչ է, էլի, հա, այն որ ես էի անցկացնում, այդ երգը տպավորվել էր մինչև այսօր մեջս, բայց դուք չլսեցիք ցավոք սրտի, մի օր կլսեք։ Այդքան վստահ մի էր։ Իհարկե հեռուստատողներ ասում են շնորհակալություն եւ կամաց մոտենում տրամաբանական ավարտին այսօրվա մեր հաղորդումը։ Բացենյակի գործընկերն եւս մեկ անգամ ասում ենք շնորհակալություն Դավշի շինարարական կազմակերպությանը, որը գտնվում է Աղան 48 կոտորակ 1 հասցեում։ Եվ իհարկե Իմպերիա կահույքի սրահին Երևանյան խճուղի 111 կոտորակ 6 հասցեում։ Նաև շնորհակալություն ենք հայտնում Նունե Վարդանյանին, հասցեն գտնվում է Տիգրան Մեծի 39 կոտորակ 1 եւ իհարկե Մարիա Բյութի սալոնին Համբարձումյան 17 կոտորակ 2 շնորհակալությունը ամենաշատ ասում են գծես հարգելի հեռուստադիտողներ ջան, որ աշխարհի ցանկացած կետում հասնեք ցանկացած անկյունում դիտում եք Բացենյակ ու դիտում եք Ֆորտունա։ Մենք հանդիպելու ենք արդեն եթերում վաղը, շարունակեք դիտել Ֆորտունա, իսկ մեր տեղափոխությունից չի փոխվել, հա։ Այո, այստեղ հիմա դիմաց թաղամասից օթային բարևներ են ուղարկում մեր բոլոր հեռուստադիտողներ։ Վերևներից բարևներ են ուղարկում։ Ներքև, աջ, ցախ, որտեղ չէ նաև թիկունք, այո։ Կհանդիպենք։ Կհանդիպենք։ Հարցրեցի ես բարձր սարերին Սարերի սիրտը բարի է Սարերս է կորտեղ գտնիմ իմ յարի Չեմ տեսել քանի տարի է Ձենս թող լսես սարի տակ սպասեմ Կհասնիմ վարար կետի նման Գիրկը կտրնիմ տակ համբույր կարնիմ Ես գուզեմ եղնիմ կաթիլը անձրևիտ Ես մեղնիմ կունազանքով շանժու ձևիտ Ես դարնամ ամեն մեշողը արևիտ Իմ սեր Ես գուզեմ եղնիմ լարերը սազերիտ Ես գուրբան եղնիմ քնկուշ քու նազերիտ Ես դարնամ զեպյուր կամին քու մազերիտ Դու իմ սեր Սարերի հովը, բերես քուքովը, օրել կյանքում չբաժնվինք Սերն ու կարոտը, բերինք ու մոտը, օր բախտի թելերով կապվինք Քամին ու հողմը, դարանք ու կողմը, օր միանանք ու դառնանք մեկ Ամենաթանկը, ասոր տանքն է, օր սիրել Հարցրեցի ես քիչ քամիներին Կամ ու աշկանթերի է Քամիներին չախ գտնիմ իմ յարի Չեմ տեսել քանի տարի է Շունչս թաղարնի կամ ու պես ավարնի Դաշտերում իրան ես կսպասեմ Գիրկը կտրնիմ տակ համբույր կարնի Ես գուզեմ եղնիմ կաթիլը անձրևիտ Ես մեղնիմ կունազանքով շանժու ձևիտ Ես դարնամ ամեն մեշողը արևիտ Իմ սեր Ես գուզեմ եղնիմ դարերը սազերիտ Ես գուրբան եղնիմ քնկուշ քու նազերիտ Ես դարնամ զեպյուր կամին քու մազերիտ Դու իմ սեր
քուքովը օրել կյանքում չվաշնվինք սերդ ու կարոտը բերինք ու մոտը որ բախտի թևերով կապվինք քամին ու հողմը տարանք ու կողմը որ միանանք ու դառնանք մենք ամենաթանկը ասորտանքն է որ սիրենք Հարցրեցի ես բարձր սարերի Հարցրեցի կամիներին գիշ Նեսը կուրդեղ գտնիմ ես իմ յարի Հաղորդման գործընկերն է։ Իմպերիա խանութ սրահն առաջարկում է հյուրասենյակի, ննջասենյակի, խոհանոցի եւ ցանկացած միջավայրի կահույք եւ տեղական եւ արտասահմանյան արտադրողից։ Մեզ մոտ գործում են մշտական զեղչեր, ընդունվում են նաեւ պատվերներ։ Իմպերիա, գնի եւ որակի համադրություն։ Քաղաք Վանաձոր Երևանյան խճողի 111 կոտորակ 6 Գլոյրա կարի ֆաբրիկայի հարևանությամբ։ Դավշին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները, ջերուցման համակարգեր, միծենյակային, դրսի, մետաղապլաստե եւ ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով եւ փականներով, երկշերտ, եռաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույրներ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների եւ ֆիրմաների, սկսած 18000 դրամից։ Մետաղական եւ ալյումինե նորաոճ բազրիկներ, ցինկապատ եւ գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ եւ խողովակներ, ջրի եւ կոյուղու պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ եւ սալիկներ, որոնք առկա են եւ հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի եւ լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի եւ փայտի, ձգվող եւ ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում։ Եվրոպատուհանների եւ եվրոդռների 100,000 եւ ավելի պատվերի դեպքում կստանաք բարդ փական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է։ Գործում է կանխիկ, քարտային եւ ապառիկ գնման տարբերակներ։ Դավշին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հաղորդման գործընկերն է։ Մարիա Բյութի սալոն, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաշ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Բյութի սալոնում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր բազում թաղամաս Համբարձումյան 17 կոտորակներ կու, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Բյութի սալոն, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։